Պատճառն Ադրբեջանի ներսում է ու Ադրբեջանին ուղղված արևմուտքի ճնշումների մեջ, թե ինչու Ալիևը որոշեց արտահերթ նախագահական ընտրություններով հերթական անգամ նախագահ դառնալ, փորձագետների համար պարզիցել պարզ է։ Նրա ղեկավարած երկրում քաղաքական ճնշումների խնդիրը սրվել է։ Արտահերթ ընտրություններով Ալիևը փորձում է ընդդիմությանը չեզոքացնել ու իր շուրջը համախմբել ընտրողներին, իսկ դա նա կարող է անել միայն արտաքին թշնամու կերպարի ու ագրեսիվ հրետորաբանությունն ուժեղացնելու միջոցով։ Հենց սրանով է բացատրվում նաև Երևանն ու Սևանը ադրբեջանականացնելու նրա զառանցանքը։ Խոսքը գնում է նրա իշխանության պահպանման և երկարաձգման մասին, սա է հիմնական նպատակը։ Եվ այս ճանապարհի վրա նա օգտագործում է այս ռազմատենչ հրետորաբանությունը։ Ռուբեն Սավրասյանի կարծիքով ընտրությունների պատճառով առաջնագծում հնարավոր են սադրանքներ, այդ կերպ Ալիևը ներքին լսարանին կփորձի հաղթանակ ցույց տալ։ Ըստ էության մենք գտնվում ենք հարևանությամբ մի երկրի, որը բացահայտ հայտարարում է, որ ինքը պատրաստ է Հայաստանի դեմ ագրեսիա իրականացնել և Արցախի դեմ իհարկե։ Թե սրա հետևում ինչ կա, պետք է արդեն դա ուսումնասիրել, և ելի եմ կրկնում, զգոնությունը միշտ մեզ համար ունի կենսական նշանակություն։ Իր հայտարարություններով ու որդեգրած քաղաքականությամբ թեև Ադրբեջանը հարվածում է ԵՀԿ Մինսկի խմբի միջնորդական առաքելությանը, բայց միևնույն ժամանակ այդ ֆորմատից դուրս գալու իրական ցանկություն Ռուբեն Սավրասյանի կարծիքով Ալիևը չունի։ Ըստ փորձագետի ապրիլից հետո Ադրբեջանը կփորձի Մինսկի խմբի վրա ճնշումն ուժեղացնելով բանակցային գործընթացից առավելություն կորզել։ Հայ թուրքական արձանագրություններից Հայաստանն իսկապես կհրաժարվի։ Թուրքագետը սա պայմանավորում է նաև Թուրքիայում ընթացող զարգացումներով։ Թուրքիայում վերջին մեկ տարի չէ, նույնիսկ ավելի քիչ ժամանակահատվածում շատ կարևոր փոփոխություններ են տեղի ունենում, որոնք պայմանավորված են Էրդողանի և նրա զինակիցների դիրքերի փոփոխման հետ։ Ըստ էության Էրդողանը շատ կարևոր կերպարանափոխում է ապրում մեր աչքերի առջև։ Եթե մինչ այս Էրդողանը հանդես էր գալիս որպես իսլամամետ գործիչ, այժմ իշխանությունն ուժեղացնելու համար նոր ռեսուրս է փորձում գտնել՝ պանթուրքիզմը։ Սա թուրքագետի կարծիքով նշանակում է, որ Թուրքիան ավելի ագրեսիվ է դառնում արտաքին քաղաքականության բնագավառում։